ցուցադրման գլխավոր հովանավոր Դեֆանս Հաուզի Սասարյանը իր էլի են վերջի մաշնովակալու Արայլ սուս աղբեր Լրիվ ռենջի կալեկցիա է հավաքում Արա Որո զարմանում նախարարը ոնց աթողում Արայլ սուս Եկավ Ինչ որց ավտո է Արատեն աս վաղթը կգամ մենք էլ սրանից կշենք Հա աշխատավարձը հավաքի Հա Ինչ կա Սարյան ջան էլի սպանություն Ստեղա Հա ներսնա Ցույց տուր մի հատ տեղը Այսինքն ուղի գնում ենք Սարյան ջան Ես կոմ Սարյան ջան Բարիկուն Գյով Բարիկուն Սարյան ջան Հան Գյովա Ինչ կասես Ինչ պետք է ասեմ Սարյան ջան Ցավակցում եմ Էս ինչ սպանություն ա սպանության հետևից Լավ նավսի տակ ես Սարյան Լավ Լյով Հելը կոնգրետ բան ասա մի հատ Սարոյան աչքից նույն ձեռագիրնա Հաստատ նույն զենքն ա օգտագործած Խաչի վալետն էլ ապացույց Զգուշ Սարոյան ջան Հելը ես վերցրու Զգուշ Մատնա հետքերը կհանես Հեղա, բաբանց Սարոյան, ես ինչ ա կատարում Դեպքը դեպքի վրա Ոնց որ Սատանա կա քաղաքում Կա, կա Մնում այդ Սատանին բռնենք Լավ, Լյովա ջան Մենակ այդ կարթի մատնա հետքերը խնդրում եմ արագ Հանի ու ինձ պատասխանները տուր, հա? Արամ, խոսելու բան ունեմ հետդ Սարոյան ջան Արի Լևա ջան Ոնց ես, լավ նստեք Լավ ջան, ի՞նչ կա, ի՞նչ արեցիր Սարոյան ջան, երկու հատ լուրում եմ քեզ հայտնելու Մեկը լավ ա, մեկը վատ, որից սկսեմ Դու լավից սկսի, վատը թող մնա հետո Ուրեմն, Սարոյան ջան, այդ սպանությունը կատարվել է նույն զենքով Հետաքրքիր ա, չէ Դե, պարզ ա, դե հետի նույն ձեռագիրը, հասկացանք Բա վատը որնա Վատը Սարոյան ջան Ախր ոնց ասեմ է Ոնց կա է ձևել ասա Կարթի վրա Սարոյան ջան Հայտնաբերվել ա ձեր եղբոր Զորաբի մատնահետքերը
Sonra bir. Ha, Saruhan Can. Lof. Ov gidi dramasın. Der menak yesutu. Mi ban karam kes khntrem lof. Prostan birakan. Ha, Saruhan Can. Asa. Es temam. Der tolmana mer meç. Yes mi erku banka. Ճշտեմ ու քեզ կասեմ։ Կլնի։ Լավ։ Դե որ այդպես է, ես զրակացությունը չեմ գրի։ Մի քանի օր, մի երեք օր կծեքեմ։ Լավ։ Հասկացա։ Մերսի քեզ։ Ես էլ կարդա։ Շայլի Քերոբ դու կուրսի ես որ սորաբը կարոյն ճամփույա դրա չհասկացա երբ ինչի համար Էրեք ինչի համար տարբեր բաներ են ասում այսինքն Իանի կարոն Վալերի տղունը խփե Բայց ես դրան այդքանը չեմ հավատում։ Չես հավատում, որ կարոնա խփել, թե դրա համար են խփել։ Հա, չեմ հավատում, որ դրա համար են խփել։ Բա ինչ ես մտածում։ Դենայ Վասիլ, այստեղ դիակների վրա Խաչի Վալետն է եղել, Զորաբի վիզիտկեն։ Պրիտոմ իրա մատնա այդքով։ Հիմա կարոյն էլ ճամփին։ Բարի գնդես։ Վասիլ ստեղա։ Անդեղ քեզ է սպասում։ Բարձ։ Կակրոսենս կուկենացի վրա է դեկար։ Խմես միան։ Չէ, չեմ ուզում խմեմ։ Լավ, Արամ ջան։ Դուք խոսացեք, ես ինքս գործեր ունեմ, վերջացնեմ գգամ, հանգիստ խոսացեք։ Մեղո, գերեզ։ Ոնց որ սիրարվել ես գաղութի վրա, շուշուտ ես գալի, հիմա ինչ է եղել։ Էլի զենքդ։ Էլի։ Պատկերացնում ես, բացի դրանից էլի թեմա կա։ Այս վերջի պաբեգի հետ կապված։ Հա, հետի։ Ոնց որ դու էլ չես հավատում, հա, Հարութ, որ պաբեգ ա եղել։ Ես իմ աղբեր, ինչ սա կասկածելի բաներ ա ստեղ կատարվում։ Հլա, հլա, խորդի ասացդ։ Դե ես իմ աղբեր, ստեղ ամեն մեկը ոնց կարում ա, Դասավորում է իր հարաբերությունները։ Ուզում ես ասես, Արամ ջան, ճիշտ հասկացի։ Ողորմածի Կարծուշը, Դավոն, Սաքոն, իմ ընկերներն են եղել ու կան։ Լավ, վատ, աշխատել ենք միասին, հաց ենք կիսե, լավ օր, վատ օր, հիմա էլ ստեղ ենք հայտնվել։ Շարունակի։ Ուզում եմ ասեմ, իրենք երեքով Գերասի հետ շատ լավ են, շակալատնի, դուրս, ներս, Պերեդաչի, Սվիլյանի, Պաբեգի իմաստը ո՞րն էր։ Հարութ, այսինքս չհասկացա, ո՞նց դուրս ու ներս։ Պերեդաչի, Սվիլյանի, հասկացանք, բայց դուրս ու ներս։ Արամ ջան, ես չգիտեմ, անձամբ չեմ տեսել, բայց էսի գաղութա, ստե փակբան չի մնում։ Բոլորն էլ ասում են, որ այդ երեքը երբ ուզեցե գնացե, երբ ուզեցե եկել են։ Դաժե տակ, հա։
Իսկ իրար հետ թե առանձին առանձին։ Աղբեր չեմ կարա ասեմ, բայց եղել է դեպքեր, որ գիշերով կորել են, առավոտ լուսադեմին նոր հայտնվել են։ Իսկ այդ ի՞նչ դաբրոյով կարա լինի հարուտ։ Մենակ իրա։ Առանց իրա դաբրոյ, ստե ոչ մի բան չի լինի։ Լավ։ Երկու հատ հարց ունեմ քեզ։ Ուշադիր լսում եմ աղբորս։ Չուկը նոր ասես, որ քո ձեռի գործն է Հակարոյի թեման։ Հա, ճիշտ ասում։ Զորակ, բայց ինչի գործի չեմ, հետո եմ գործի ելնում։ Հի ես իմ ամեն արածը, քեզ պտի գործի պահեմ, Վասիլ։ Շոտակի գող տղա եմ տեղացի, բա ում պետքա կուրսի պահես։ Եվ որ սխոտկա լնի, բոլորին կուրսի կպահեմ։ Սխոտկա կլնի, Զորապ ճան, ու ես ես սխոտկին տեղյակ կպահեմ, որ իմ թելիկը ծիկը կարոն էր, որ այդ փողը գտնենք, բայց դու փոզ մի շարիր։ Այսինքն ո՞նց փոզ մի շարիր։ Ճուկ ջան, մեզ մենակ թողա, աղբեր։ Լավ, ստեղ եմ։ Աղբեր, դու տեղյակ էիր, որ այդ քորը անձնական խնդիրներ ուներ Գալոյանի հետ, դու ես ինձ դրա մասին ասել, բռնիր ու խփիր։ Վասիլ, սա անձնական խնդիր էր, ինքը մտել էր իմ ընտանիք։ Լավ, ես մեր աղբերներին կուրսի կպահեմ, որ կռուգի մեջ խոսանք։ Հա, խոսանք աղբեր, ամեն մեկս իրանը կասի, ես գիտեի, որ Գալոյանը կարող էդ խնդիրներ ունի, բայց համոզված չէի, որ կարոն Գալոյանին կսպաներ, կգա ժամանակը, Վասիլ ջան, որ կրուգի մեջ կասենք, ով է Գալոյանին սպանել։ Ասելու բան ունես հիմա, ասա։ Ասեմ ավելին, Զորապ ջան, ինչ դու եկել ես ես սաղ սպանությունների վրա, քո վիզիտ կենա, ու քո մատնահետքով, բա դրա բացատրությունը ոնց ես տալու։ Երա, էշելի մլիցեքի մեջ մոտիկ մարդիկ ունես, լավ է ինֆորմացիա են հասնում, Վասիլ։ Չէ, աղբեր, մլիցեքի մեջ մենակ դու ունես ներկայացուցիչ, այն էլ քո ընտանիքից։ Լսի, Վասիլ, մենք արդեն շատ ենք խորանում, որը կարա վեճի վերացվի, ես քեզ ասելու բան չունեմ, կռուգի մեջ կխոսանք։ Կխոսանք, անպայման կխոսանք, դու լիքը պատասխաններ ունես տալու աղբերներին։ Ես իմ պատասխանը ունեմ աղբերներին, այ դու ինչ պատասխան կտաս, այդ կլսենք։ Կլսենք, կլսենք, շատ բան կլսենք հլա։ Գուլայ, Վայսյա, պակա ուլիբայսյա։ Մի վսիկդա ուլիբայիմսյա։ Հիմա լսի, այն մուսր աղբորդ կո անձնական շահերի համար օգտագործելով, ես ինչ խաղեր ես տալի արը։ Վասիլ, քո համար հիմա արատարը։ Զորապ, շատ ես որ այդ վերցնում։ Վերցնում եմ այնքան, ինչքան ինձ պետքա։ Կարոճի կխոսանք կռուգում։ Կխոսանք։ Լավ, հասկացա։ Իսկ կարաս մոտավորապես ասես, որ օրերին են կորել ու հայտնվել։ Դե հա, մոտավորապես կարան, բայց էլ եմ ասում, դա հաստատ բան չի։ Լավ, Հարութ, բայց էլ մի բան հարցնեմ քեզ, այ ինչ ես կարծում, կարո՞ղ է դրանք քո հետ կորած զենքի հետ կապ ունենան։ Ինչ իմանամ, աղբեր, միա ձենքեսյան, միա ձենքենյան։
Լևի զենքում կխանգարի։ Հա, վերջացրի, կարամ ջան։ Հա, գերեզ ջան։ Եկա ես գնացի։ Ստեսում ես։ Ստեսում։ Ինչ-որ պիտանի բան ասաց ես մուտիլով չիկա։ Չէ, գլուխը հարթուկն։ Լավ, գնամ ես, գերեզ ջան։ Մերսի քեզ շատ։ Հետո որ պետք է ինքս։ Հաջողություն, Արամ ջան։ Պետք է անենք։ Լսում եմ, պարոն Պետրոսյան։ Ասա շեֆ ջան, ի՞նչ է պետք ընդել անենք։ Տղերք, այսօր շատ կարևոր մարդ պետք է բռնենք։ Մարդ չէ, հանցագործ։ Շատ վտանգավոր հանցագործ։ Պետրոսյան ջան, ի՞նչ խնդիր կա։ Ասա երբ ու մա պետք է թանկ բռնենք, ի՞նչ ա եղել։ Ասեք ում հասեն տվենք բերենք։ Այսօր Զակոնի կող Զորաբին պետք է բռնենք, բերենք բաժին։ Զորաբին։ Հա, Զորաբին։ Այս սաղ սպանությունների գործը Զորաբի ձեռով վարված։ Հա, բռնենք, բերենք, ցավը տանեմ։ Զորաբը չէ ուզում Ռուստամը հետ ալնի։ Դե նայեք ինչ ենք անում ու ոնց է պետք օպերացիան կազմակերպել։ Պապ։ Ջանա։ Կանչել ես։ Հա, բալես, արի, արի նստի։ Լսում եմ, պապ ջան։ Սոնա ջան, դու գիտես չէ, թե ես քեզ ինչքան եմ սիրում։ Դու իմ կյանքի միակ երջանկությունն ես։ Ես էլ քեզ եմ, պապ ջան, սիրում։ Ինչ-որ բան ա եղել։ Ուզում եմ մի քանի խորհուրդ տամ քեզ։ Լսում եմ, պապ ջան։ Սոնա ջան, խորհուրդս քո և քո ապագայի հետ ա կապված։ Ես տեսնում եմ, թե դու ոնց ես կապված Արամի հետ։ Ես ամեն ինչից տեղյակ եմ, քո Արամի մասին։ Անգամ շատ նուրբ բան ես, բայց դու իմ աղջիկն ես, ու ես չեմ կարող քեզնով չհետաքրքրվել։ Արամը լավ տղա է, իսկական քեզ ամուսին հայի բնավորությամբ։ Ես շատ շնորհակալ եմ Աստծուն, որ իմ աղջկան տվել է նման կողակից։ Սոնա ջան, հիշիր մի բան կյանքում, ինչքան քո ամուսինը լինի ուժեղ և հարգված, մարդիկ այնքան կխոնարհվեն քո առաջ։ Խելացի եղիր, մեջք եղիր քո Արամին, որ ինքը հաղթի ես կյանքում։ Պապ, կարող է ինչ-որ բան կա, որ ես չգիտեմ։ Ուրեմն լսի, աղջիկս, ինչքան էլ որ տղամարդու ուժեղ լինի, բայց նա ունի իր թույլ կողմերը, որը կարող է լրացնել իր կողքը կանգնած կինը։ Կարճ ասեմ, գտնում ես բանալին, որ ազդես Արամի վրա, որ Արամն ու Զորաբը միավորվեն ու լինեն մի բրոցք։ Այդ դեպքում այդ ընտանիքը կլինի ուժեղ, և դու կլինես այդ ընտանիքի թագուհին։
Արամն էլ, զոհրաբն էլ, ուժեղ տղաներ են, բայց նրանց կողքը կան ուժեր, որ ուզում են պառակտել իրենց. Այ հիմա լսիր, թե ինչ եմ ասում, որպեսի դու անես. Ցուցադրման գլխավոր հովանավոր Defense Housing Invest.